Փաշինյանը հերախոսազրույց է ունեցել Թուրքիայի նախագահի հետ, առաջնորդներն ընդգծել են իրենց քաղաքական կամքը առանց որևէ նախապայմանի Հայաստանի եւ Թուրքիայի հարաբերությունների ամբողջական կարգավորման վերաբերյալ։ Հայաստանի պաշտպանության նախարարի գլխավորած պատվիրակությունը Ֆրանսիայից մեկն է Լյուքսեմբուրգ։ Սուրեն Պապիկյանի Փարիզյան այցի կարևոր ձեռքբերումներն ու դրանց հետ կապված ադրբեջանական կողմի անհանգստությունները։ Անհանգիստ է նաև Մարիա Զախարովան։ Նա ևս անդրադարձել է Հայաստանի զինված ուժերի արսենալը ֆրանսիական զենքով համալրելուն, անհասկանալի մեղադրանքներ հնչեցնելով Ֆրանսիայի ղեկավարության հասցեին։ Ռուսաստանի Դաշնային խորհուրդը Պետդումայի հետ կպատրաստի որոշում, կասեցնելու Ռուսաստանի մասնակցությունը ԵՀԿ խորհրդարանական վեհաժողովի աշխատանքներին և սառեցնելու այդ կազմակերպությանը Ռուսաստանի վճարումները։ Մատվիենկոյի հայտարարությունը։ Նիկոլ Փաշինյանը կառավարությունում հյուրընկալել է Հայաստանի պետական կառավարման մարմիններում Սփյուռքի մասնագետների ներգրավման Իգորց ծրագրի մասնակիցներին։ Փաշինյանը ընդգծել է, Իգորց ծրագիրը միակն է, որը Սփյուռքի հետ հայրենակիցներին պետական համակարգի հետ կապելու փորձ է անում։ Հունիսի 22-ին Դիլիջանում կանցկացվի Միմինո հայ-վրացական մշակութային խոհարարական փառատոնը, որի նպատակն է երկու հարևան պետությունների միջև ամրապնդել միջմշակութային երկխոսությունն ու ժողովուրդների բարեկամությունը։ 24 տարի դադարից հետո Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը կրկին Հյուսիսային Կորեա է այցելել, ջերմ և սիրարատ գրկախառնություններից մինչև թանկարժեք նվերների փոխանակում և նոր ռազմական գործակցություն, այդ իմ անդրամասները։ Հայտնի են դարձել հայկական թիմերի առաջին մրցակիցները Եվրագավաթների նոր խաղարկությունում։ Գերմանիայում ընթացող ֆուտբոլի Եվրոպայի առաջնությունում էլ Թուրքիայի և Վրաստանի հավաքականների երկրպագուները խաղից առաջ ծեսկրտուք են սկսել ստադիոնում մարզական անցուդարձը։ Այս եւ այլ կարևոր իրադարձությունները դիտեք այսօր մեր հիմնական թողարկմանը 19:30-ին։